Շնորհակալություն։ Քանի որ հարմար առիթ էր թեմայից խոսելու, մշտապես այս թեմայի մասին անդրադարձել ենք ճանապարհային նշանների կարևորություն եւ ստանդարտներ։ Որպես աշխարհի տարբեր երկրներում շատ այսպես ճանապարհորդած մարդ, ասեմ որ եթե տեսել եք եվրոպական երկրներում, Միացյալ Նահանգներում ճանապարհային նշանները տեղադրումը լրիվ տեղի ունենում ստանդարտների միջոցով։ Սա շատ կարևոր է, որովհետեւ թե անվտանգության տեսանկյունից, ինչպես գործընկերներս նշեցին, եւ թե տուրիստական տուրիստներին այսպես խառնաշփոթի մեջ չգցելու համար ճանապարհային նշանների ստանդարտացումը եւ ճանապարհային նշանների տեղադրումը էական նշանակություն ունի երկրի զարգացման տեսանկյունից։ Դու այդ երկրի զարգացման մասին նաեւ դատում ես ճանապարհային նշաններից։ Ինչպիսին են ճանապարհային նշանները շատ տեղերում, օրինակ 1 կիլոմետր առաջ, 500 մետր առաջ հուշում եք ես, որ պետք է դեպի ձախ գնաս, աջ գնաս, որպեսզի ավելոր ճանապարհային խցանումներ, ճանապարհ տրանսպորտային պատահարներ չլինեն։ Սա մի քիչ գլոբալ խնդիր է, որ բարձրացնում եմ, բայց ես կարծում եմ, որ մեր պետությունը պետք է մտածի ստանդարտների միանման ստանդարտներ կիրառելու մասին, եւ ամբողջ Հայաստանի տարածքը, բնականաբար դա մեծ գումարների հետ է կապված, ճանապարհային նշաններով ապահովելու մասին։ Շնորհակալություն։